Ինչ խոցելի եւ շահեկան կողմեր կան Ռուսաստանի նախագահին ուղված Զորի Բալայանի հայտնի նամակում հարցին, ազգային արխիվի տնօրեն Ամատունի Վիրաբյանը պատասխանում է հակիրճ. Ես այդպիսի նամակ չէի գրի։ Իր տեսակետը հիմնավորում է առաջին հերթին աշխարհակահաղաղական իրավիճակի փոփոխությամբ, ի վերջո շատ բան է փոխվել 19-րդ դարասկզբից հետո։ Չնայած կարծում եմ, որ քննարկումներն ավելի սուր կլինեին, եթե նամակի հեղինակը Զորի Բալայանը չլիներ։ Ամատունի Վիրաբյանը լրագրողների հետ հանդիպմանը դատարկաձեռն չէր եկել։ Նա ներկայացրել է հայերի ցեղասպանությունը Օսմանյան Թուրքիայում գրքի անգլերեն տարբերակը։ Հայերենը լույս էր տեսել դեռ անցյալ տարի 3 հատորով։ Գիրքը բացառիկ կարևորություն ունի, քանի որ դրանում ընդգրկված են հայոց ցեղասպանության ականատեսների վկայություններ, ընդ որում ոչ միայն հայերի, որոնք գրի են առնվել 1916 թվականին։ Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին ընդառաջ գիրքը կթարգմանվի ռուսերեն, ֆրանսերեն եւ թուրքերեն։ Լուսանկարներ կան Արևմտյան Հայաստանից։ Մենք աշխատել ենք այնպես շատ այն սրտաճմլիկ, այսպես ասել, լուսանկարներ չտնել, ընդհակառակը ցույց տալ, ինչ էր եղել Հայաստանը, Արևմտյան Հայաստանը մինչև 14 թվականի իր վանքերով, իր շենքերով, իր մարդկանցով, կա վերջում անվանացանք, տեղանունների ցանք, տպագրված փաստաթղթերի ցանկը, քարտեզներ անգլերեն լեզվով առաջի անգամ են կազմվել այս քարտեզները։